Այս կիսակառույցում 8 ընտանիք է ապրում։ Հաստատվել են այստեղ, որովհետև գնալու տեղ չունեն։ Ոչ էլ փող ունեն, որ բնակարան կամ մի փոքր հողակտոր գնեն։ 20 տարուց ավելի է ապրում են Վեդիի այս ավերակում, որը պետք է պոլիկլինիկա դառնար, եթե չլիներ 88-ի երկրաշարժը։ Տուն չունենալու հիմնարան, այստեղ գրանցվել ենք ժամանակավորապես ու ապրում ենք։ Տիկին Մերին բազմազավակ միայնակ մայր է, 6 երեխա է մեծացնում, 4 ապագա զինվոր են։ Ասում է, եթե իրեն չօգնեն տանիք ունենալ, որդիներին բանակ չի ուղարկի։ Այրան գնով ես ասում, ես չեմ թողնում Ոլի մեր տղերքս ծառայեն։ Ուն համար ծառայեն, եթե այսօր սեփական կրիզ չունեն։ Կամ գնացել են ես դու ձեռի տակ չոբանություն են անում, որ կարանան երեխեք պահեն տան մեջ։ Օթից կախված աստիճաններով երեխաներն ամեն օր շշերով ջուր են գրում։ Նրանց թևերի եւ ոտքերի վերքերը երբեք չեն չորանում։ Այս 2-3 տարիա իշնորով քաղաքապետի ջուր են քաշե, երկու կողմի վրա ջուր են քաշե։ Փարքած այդ հարցը լուծել ենք։ Հա, 3-րդ տարին, այդքան ժամանակ ջուր չենք ունեցել։ Կարմիր քարը որ մտակ, չէ, հասնում ենք ընդեղից ջուր ենք բերում։ Ոչ կոմունալ պայմաններ ունենք, ոչ հնարավորություն ունենք, կռիսը լիքը, կարիճը լիքը։ Բնակիչների խոսքով շենքը վթարային է։ Մի քանի անգամ տարբեր մարդիկ եկել չափումներ են արել։ Անցած տարի էլ բնակիչներն ինչ որ դիմումի տակ են ստորագրել։ Մինչև այսօր այդ մի դիմումի հույսին ենք, որ կարող է հետո պատրաստեն մեզ բաժին հասնի կամ որևէ բան։ Խոսքը սոցիալական բնակարանների մասին է, որոնք պետք է կառուցի հայ-հոլանդական սոցիալական բնակարանային հիմնադրամը, եթե իհարկե անհրաժեշտ թվով դիմումներ լինեն։ Վեդիի քաղաքապետարանը նման 400 դիմում արդեն ստացել է։ Այժմ հաշվարկում են ծախսերը եւ ամենայն հավանականությամբ հաջորդ տարի կսկսվի շինարարությունը։ Փող քաղաքապետը վստահեցնում է, կիսակառույցը, որի հիմքի վրա պետք է բնակելի շենք կառուցվի, ամենևին էլ վթարային չէ, նույնը պնդում են նաև հիմնադրամում։ Շենքը մնում է, պարզապես ասենք այնտեղ պատուհանները կդնեն, աստիճանը վանդակները կդնեն, նախագիծ կանեն, ասենք դա պոլիկլինիկայի համար է նախատեսված, հիմա արդեն բնակարանային այնտեղ իր գոյուղին ջուրը այդ հարցերը պետք է լուծվի, թե չէ շենքը ինչ ենք անում, եթե քանդեն դրա իմաստավորներ։ Եթե շինաշխատանքները սկսվեն, կիսակառույցի դեֆակտո բնակիչներն ապրելու նոր տեղ պետք է փնտրեն ու հույսով սպասեն, որ կվերադառնան արդեն նոր բնակարաններ։ Թերեզա Կադայևչյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։